մարտ ամիսը խորհրդանի աշխատանքներում բազմազանությամբ առանձնացավ։ Հյուրեր եւ հանդիպումներ, քննարկումներ եւ աշխատանքներ, նաեւ քննարկումներ, որոնց արդյունքները Երևան ամիսներ անց About. Մեր այցի նպատակը քաղաքական չէ, դա Մինսկի խմբի իրավասությունն է։ Կարող ենք պարզապես ասել, որ խնդրի միայն խաղաղ կարգավորում ենք պատկերացնում, մենք այստեղ ճանաչողական այցով ենք։ Վերադառնալուց հետո մենք կհետաքրքրվենք, հարցում կանենք մեր կառավարությանը, թե ինչու է փախստականների դեպքում նման երկակի մոտեցում ցուցաբերվում։ Պարզվեց, որ մեր քաղաքական ուժերի մեծամասնությունը այս կամ այն ձևով, այս կամ այն չափով, սա ուզում եմ որպեսզի պարզ լինի, կողմ են սահմանադրական փոփոխություններին, որևէ կոնկրետություն այս պահին չեմ կարծում, որ կա եւ ճիշտ է որ լինի։ Մինչեւ մայիսի 1-ը հանձնաժողովը իր այս պրպոտումները, որոնումները, երբ որ դարձնի հայեցակարգ, Հանրապետության նախագահի կողմից այդ հայեցակարգը քննարկվելու եւ դրանից առանձնացվելու է, թե մենք որ կառավարման համակարգի մոդելն ենք հիմք ընդունելու ապագա սահմանադրական բարեփոխումների համար։